Հանրապետական ռադիոն ներկայացնում է։ Լրատվական ռադիոյի եթերում առաջատար տեխնոլոգիաների զարգացումների միության ղեկավար Կարեն Վարդանյանի հեղինակային հաղորդումն է, սա Հայաստանը եւ վերջ։ Կարեն, բարև ձեզ։ Ես Գարեգին Խումարյան եմ, երկրորդ խոսափող։ Մեր գործընկերը, արգելի ռադիոլսողներ, ՍՏ համեցեք հաղորդման հեղինակ Արամ Նավասարդյանը, Հայաստանի մարքեթինգի ասոցիացիայի ղեկավարը, հրապարակել օրերս իրենց ավանդական հարցումների արդյունքները։ Լրատվամիջոցների մեծ մասը կենտրոնացել է իհարկե այն հարցի վրա, թե ում կքվեարկեիք դուք, ում եք քվեարկելու առաջիկա խորհրդարանական ընտրություններին, մենք էլ այդ մասին բնականաբար կխոսենք, բայց այստեղ մի շատ ավելի հետաքրքիր կետել կա հարցման մեջ, թե որ խնդիրներն ենք մենք համարում կարևոր, մենք ասելով Հայաստանի քաղաքացիներս։ Համաձայն եք, չէ՞, կարեմ, որ սա երևի ավելի կարևոր կետ է, քան այն կետը, թե ում ենք քվեարկելու։ Ну, երևի էլի, բայց ցերը մեծ հակասություններ կան։ Որն է ձեր կարծիքը։ Ես մի հատ սկզբից թվեմ, իսկ դուք ասեք, որն է ձեզ ամենամեծ հակասությունը։ Ուրեմն հայաց հարցվածների 45.2%-ը կարծում է, որ ամենամեծ խնդիրը գործազրկությունն է, 29.6%-ը տնտեսական վիճակը, ցածր թոշակներ, ցածր աշխատավարձներ, 23.9%, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր 23.4%, կոռուպցիա 16.8%, առողջապահական համակարգի վիճակ 13.3%, արտագաղթով մտահոգված է 11.4%, կրթական համակարգի վատ վիճակ 8.7%, արտաքին քաղաքականության խնդիրներ 8%, գնաճ ինֆլյացիա 7.3%, բարձր կոմունալ վճարներ 6.5%, բարձր հարկեր 4.1%։ Տեղ շատ հետաքրքիր է, սովորաբար ձեռներեցությամբ զբաղվում է հասարակության հենց 4-5%-ը, այդ 4-5%-ն էլ ասել է, որ հարկերը բարձր են, շատ հետաքրքիր, ուղիղ։ Վերադառնալով հակասությանը, որի մասին քիչ առաջ ասացի, կարեմ, որն է, որտեղ է հակասությունը։ Երկու հետաքրքիր առանձին հարցում է կատարվել, որը մեկում հարցնում է, թե ձեր այս ներկապային որնա պետության կազմած կարևորագույն խնդիրները, հա, եւ զուգահեռ հարցում անցկացվում, թե ձեր որն է ներկապային ձեր համայնքի, յուղի, քաղաքի գլխավոր հիմնախնդիրն, այսինքն կոնկրետ հենց ձեր, հա, ոնց որ խնդիրները, եւ ամենահետաքրքիրն է, որ ասենք օրինակ ասենք տնտեսական վիճակը հանրապետությունում վատ համարում են 30%-ը, բայց սոցիալ-տնտեսական վիճակը վատ իրանց մոտ համարում են ընդամենը 9.3%։ Հարցում է աշխատատեղերի բացակայություն, ասենք ինքը իր համայնքում դա գնահատում է որպես 14%, իսկ հանրապետությունում դա սարքում է առաջի կետ, ասենք 45.2%։ Հա, այսինքն այդ նշանակում է, որ կարծում եմ, որ հանրապետությունում ինքը վիճակը որտեղից է իմանում, ինքը ավելի շատ իմանում է ռադիոյով, հեռուստատեսությամբ, այսինքն mass media-յով, այսինքն այն ինչ որ հեռուստատեսությունն է, էլի, ասենք ավելի սփռում, իմ կարծիքով, էլի, գործազրկությունը տեղում ինքը գիտի իրական չափը, հա, հա, բայց ասենք երբ որ խոսքը գնում է հանրապետության մասին, այդտեղ ինք կարծիքով գալիս են ավելի արտաքին ֆակտորներ, թե ինչի վրա է mass media-ն կենտրոնանում դարձնում, հա, նույնը տնտեսական վիճակը, ինքը իր մոտ գնահատում է, ասենք սոցիալ-տնտեսական վիճակը կարևորությունը 9.3%, իսկ հանրապետությունում 29%։ Այսպես էլի, այսինքն դրա համար ես կարծում եմ, որ խեղվածության աշճանը, որը որ mass media-ից է գալի, այսինքն բավականին բարձր է, հա, եւ այդ առումով գուցե սա մեզ ցույց է տալի, որ mass media-ն պետք է ավելի ադեկվատ լինի մարդկանց իրական պահանջմունքներից, հա։ Ես ճիշտ եմ հասկանում, Կարեն, որ ըստ ձեզ, ուրեմն լոկալ հարցի պատասխանները բխում են մարդկանց կյանքից ու իրենց սեփական տեսածից, գլոբալ հանրապետական մակարդակի հարցին իրենց պատասխանները բխում են նրանից, թե ինչ ենք մենք լրատվամիջոցներս իրենց պատմել։ Այո, հիմնականում տենց, հա։
Հա, եւ սա կարծում եմ, որ նաեւ մեսիջը ասենք իշխանություններին, որ ընդհանրապես քաղաքական ուժերին հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։